Գյումրու ավագանու նիստը համառոտ։ Գյումրու ավագանին հաստատեց հնգամյա զարգացման ծրագիրը։ Մինչև Եվրոդատարան ենք գնալու։ Վարդան Ղուկասյանը շարունակում է պնդել՝ կառավարությանը դատի է տալու, եթե Գյումրուն հատկացվող բյուջեն չի ավելանա։ Ասել է։ Մինչև Եվրոդատարան ենք գնալու։ Ասեմ ձեզ, իմանաք, որ ներդրումը ոչ մեկ հորտնից չի բերել։ Մայր Հայաստան խմբակցության ղեկավար Կարեն Սիմոնյանը նշում է, քաղաքում ներդրումների համար պարարտ հող պետք է կառավարությունը ստեղծի։ Մեր քաղաքը խմբակցության ղեկավար Լիզա Գասպարյանը հիշեցրեց, քաղաքում մի շարք խնդիրներ կան, որոնք լուծումներ են պահանջում, դրա համար պետք է համախմբվել։ Որովհետև հավատացեք, գյումրեցիներին ոչ մեկին չի հետաքրքրում մեր քաղաքական հետաքրքրությունները, տրամադրությունները և ինտրիգները։ Գյումրին ազատ տնտեսական գոտի դարձնելու միտքը Մայր Հայաստան և Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունների միջև բանավեճի պատճառ դարձավ։ Պարոն Սիմոնյան, կամ GPT-ն լավ գործիք չէ։ Խնդրում եմ, լավ գործիք է ChatGPT-ն, բայց նման ինֆոները մասնագիտական ճշտման կարիք ունեն։ Չի կարող, էլի, ես լուրջ աշխատանք եմ տարել, վերջիվերջո քո ընկերն եմ, աշխատանք եմ տարել դրա վրա, ասում ես, ձեռ ես առնում, ասում ես, GPT, Ես անձնական որևէ բան չկա, դա քաղաքական ելույթ է։